Հիմնվելով վերջին շրջանում մեր կատարած մշտադիտարկումների արդյունքների հիման վրա, ես կարող եմ փաստել, որ Արարատի մարզում բնակչությունը պատրաստվում է ակտիվ մասնակցություն ցուցաբերել ընտրություններին։ Այնուամենայնիվ, ներհամայնքային կյանքում դեռ լարվածության որոշակի չափաբաժին կա և նույնիսկ դրա մեծացում է դիտվում, կապված նախընտրական շրջանում ապատեղեկատվությունների ծավալի և տարածվող կեղծ նարատիվների հոսքի մեծացման հետ։ Չնայած մեծամասնության դիրքորոշում, կայուն դիրքորոշում ունենալուն և ակտիվություն ցուցաբերելու պատրաստակամությանը, դեռ որոշ շրջանակների մոտ դիտվում է համընդհանուր անտարբերություն և ավելի նեղ շրջանակների մոտ նույնիսկ կա վախի և հուսահատության զգացում, որը նույնպես կարող է կապվել ապատեղեկատվությունների հոսքի ու նարատիվների, կեղծ նարատիվների տարածման հետ։ Պետք է հիշենք, որ կյանքում բախվելով տարբեր անարդարությունների, կլինեն դրանք սոցիալական, կլինեն դրանք իրավական, թե այլ բնույթի, մենք ունենք հնարավորություն հունիսի 7-ին մենակ մնալու մեր խղճի հետ քվեախցիկում և կատարելու մեր բաժին պարտքը։ Եվ հիշենք, որ ընտրությունը դա պատասխանատվություն է։